Միացել էի քայաքվեին եւ հիմա իշխանության ներկայացուցիչների կողմից ասում են քիչ առաջ էր պապեան նշեց, որ ով միանում է պատերազմի հրահարում եւ այլն, անգամ եմեր են արդեն տարածվում, որ ուզում էի հաց ուտեի, բայց մտածեցի պատերազմ կսկսվի, քնե քանի պատերազմ չի սկսվել, այսինքն այսպես կատակում են սոցցանցերում, բայց ամեն դեպքում իշխանության պնդումների մեջ ճշմարտություն կա թե ոչ? Զրոյական է ճշմարտությունը, կեղծ, սուտ, մանիպուլատիվ, դեմագոգիկ հայտարարություններ են։ Ես հիշեցնեմ, որ պատերազմը բռնկվեց իրանց իշխանության օրոք, երբ իրենք վիժեցրեցին բանակցային գործընթացը։ Հիշում եք, Փաշինյանը երկու օրվա վարչապետ էր, արդեն ասում էր, այս ֆորմատը ինձ հարմար չի, 7-8 անգամ Ալիևիթ հանդիպել է, և ընդամենը մի անգամ է հանդիպել Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում, դա պարալել զուգահեռ կա նաև մեկ այլ ֆորմատ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպումները, որոնք աջակցում էին Մինսկի գործընթացին, այդ ֆորմատով որևէ հանդիպում տեղի չի ունեցել, ինքն է վիժեցրել բանակցային գործընթացը, ինքն է բանակը կազմականդել, հիշեցնեմ, որ փոխեց բանակի, ոչ միայն քաղաքական պաշտպանության նախարարության քաղաքական ղեկավարությունը, այլ նաև փոխեց բանակի ամբողջ հրամկազմը, թե պաշտպանության նախարարության, թե պաշտպանության բանակի, իրենք խոսում են խաղաղությունից, իրենք բերեցին պատերազմ, իրենց օրոք եղավ պատերազմ, չասեցի, որ իրենք սկսեցին, բայց իրենց օրոք եղավ պատերազմը, թուլացրեցին մեր արտաքին քաղաքականությունը, թուլացրեցին մեր պաշտպանական քաղաքականությունը, Թյունը, պարտությունից հետո դարձյալ խոսում են խաղաղության մասին, բայց Հայաստանը երբեք այսքան մոտ կանգնած չի եղել պատերազմին, ինչպես հիմա, ինչպես հենց այս պահին, և վեր կենալ այս պայմաններով ասել, թե դուք կբերեք պատերազմ, սուտ է, պատերազմ բերում են իրենք Վաշինգտոնում բանակցում էին, նույն օրը մենք ունեցանք 4-0, իրանք են ասքան բռնի գողին, քանի գողը քեզ չի բռնել, այդ տրամաբանությամբ են առաջնորդվում։ Այո, հենց այդ տրամաբանությամբ են առաջնորդվում։ Գևորգ Պապոյանը քիչ առաջ դաշնակցությանը մեղադրում էր, ասում էր, որ Մակրոնի մասին հայտարարությունները պատճառ կարող են դառնալ, որ Ադրբեջանը պահանջ դնի և Ֆրանսիան բանակցային գործընթացից դուրս գա, և ասում է, այդ ամենը արվել է դաշնակցության, այսպես ասած, թեթև ձեռքով, իր խոսքով ապատեղեկատվություն տարածելով։ Չի բաժական նայել, որտեղից որոշեց։ Դրա մասին խոսել է ֆրանսիացի պատգամավորներից մեկը, դրա մասին Հայաստանում խոսեց ոչ դաշնակցական որևէ մեկ, ինքը բովանդակությունը թողած, այդ ինչ ձևի հետևից են ընկել, բովանդակությունը, որ Մակրոնը ինչ ասել, ասել ես եմ պաշտպանում Ղարաբաղի շահը, Փաշինյանը ոչ մի բան չի անում, դրան միացել է Մակրոնն, դա ասում, դրա մասին խոսում է Ժոզեփ Բորելը, դրա մասին խոսում է ԵԽԽՎ նախագահը, բոլորները ասում են, որ Փաշինյանը ձեռքը լվացել է Արցախից, հիմա էլ ասում է դաշնակցությունն է արել, ոչ, իրանք են ամեն ինչի մեղավորը։ Նա կասկածի տակ էր դնում, ասում էր, որևէ հրապարակված տեսանյութ չկա մինչև օրս, ոչ ապացույցի դա։ Եթե նման բան չլիներ, մերժում կլիներ պաշտոնական Ֆրանսիայի կողմից, Ֆրանսիայի դեսպանը հրավիրվել ԱԳՆ-ը, Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանը հրավիրել Թուրքիայի ԱԳՆ-ը, մերժում, ինչպես տեսնում եք, չի եղել Ելիսեյան պատ